Այսօր մենք կխոսենք Դապնու տերևի մոգական ազդեցությունների մասին։ Հին հռոմեացիները եւ հույները կախարդական հատկությունների էին վերագրում Դապնու տերևին։ Այն օգտագործում էին իրենց ծեսերում եւ հավատում էին, որ Դապնու տերևը բերում է հաղթանակ, երջանկություն եւ հաջողություն։ Փորձեք երջանկություն վերել ձեզ բավականին սովորական թվացող Դապնու տերևի օգնությամբ։ Ցանկությունը գրեք բարի տերևի վրա։ Ապա դետեք այն կրակի մեջ եւ այն ամենը, ինչ դուք ունեք մտքում։ Ժամանակի ընթացքում գիրականանա։ Սենյակի յուրաքանչյուր անկյունում մեկ դապտու տերև դրեք, որի ընթացքում ձեր ընտանիքն ամենաշատն է ցախում։ Դապտին կհերացնի ձեր տան բնակիչների հիվանդությունները։ Եթե անընդհատ կրում եք B-ի տերև, այն կպաշտպանի ձեզ խնդիրներից եւ դժբախտ պատահարներից։ Դապտու թերթիկը դրեք բարձի տակ՝ դա լավ երազներ կբերի։ Տապնո բույրը փրկում է գերլարումից ինչպես նաև լրացուցիչ Ուժե տալի սպտով զբաղվողներին եթե ձեր տան դրան մուտքի կտորի տակ 4 տերևներ դնեք դրան հաջողություն կբերեն որբիսի նորապսակները երջանիկ ընտանեկան կյանք ունենան հարսանիքից առաջ ամբողջ գիշեր հարսնացուի եւ պեսայի կոշիկների մեջ դապնու թերթիկ դրեք իսկ առավոտյան մի մորացեք այն հեռացնել այնտեղից եւ շնորհակալություն հայտնել օգնության համար երեխայի մահճակալի վրա դապնուջու Կփրկի նրան չարաճքից։ Գումար ներգրավելու համար վերցրեք դապնու մեկ տերև։ Նարնջի եթերայուղով մի կաթին լցրեք դրա վրա եւ դրեք այն տեղում, որտեղ սովորաբար պահում եք ձեր խնայողությունները։ Այ այնտեղ կներգրավի նոր ֆինանսներ, նոր հոսք կավելանա։